Hoog schön. Nou, jy sien daar sna. Afsus afrede per tsuf, tjie. Daar is nie meer kans, daar sien die kroep weer. Moskou weer nie weer heenk. Moet in die mink. Daar is tot sien. Moet het sank. Dis gas met die kna. En dit is sara weer na. Уже говорю-то. Шаржмет синг. Лавт шаржмет синг. У Франции рапарак мотит санг. Hij staat niet rustig neer, nee. Charge weet zink. Ja, stig, hij staat niet rustig neer, nee. Plus, dat is niet naast die channel. Maar stel je eens, ah, morgen zal ze, ben je mink? Iets meer aanzien. Je zult er een derde akkoord. Sinds hij is dan nog tapar rumink. Du mal am Vorrat zu uns nicht. Ein Jertinke Sensor. Wo moten wir? Amirianin. Tschüss, Sritzink. Het haaier die we daarna hink. En ze hebben lus op hoog weer. Het is korrig in het. Hier heb ik geen in z'n van ons. Geen is, dus ik. Als we andere goed iets doen ik. Hier is een agnos neem kage doosjes. Ας με μείς ακτσάτσα, πάρτς με μαμρά γωτίνα. Μιχωσκοφ. Σε το γανέτσιν, για ελτερεκίν. Σουκάν άντσαν, πάτ σουκάν. Ούμε τάνκ. Στορ γέτνια. Στέχ. Երկու իրեք, իրեքն է նորակառույցն, Ռաֆայել բժշկական կենտրոնն այս առաջինը, ես տուֆը կարմրավուն է, հյուրանոցա անունը չեմ հիշում, էլի ինչ-որ իմպերիալ ես եմ կեց մի կան հում, առանձնապես հետաքիրչից Metropola kočun je danas najsi. Des haftanaki kamuršna. Ne haftanaki ore, haftanaki kamurže. Rizar tervacu mi lef. Konjaki gorčarane. Mislim, Ենուր առաջ անգամ լսեցի, որ հաղթանակի կամուրջը մի վաղթ հարպած կամուրջ էին ասում, ես չէ լսետ ենց վաղթ։ Նկատի ունենալը, որ գինու գործարանը կանյակի գործարանի հետ ամիացնում։ Ես ադմիրալ Իսակով փողոցի վրա ենք, ստեղ ինչ-որ գործեր են ծավալել, Ես ինչ եմ, խողովատ եմ, կարողը, գազի տրուբաները որոշել եմ,
գետնի տակ մոցնեն։ Դժվար չէ այդպես հետաքրքիր բան անեն։ Այն կամուրջի վրա որ երևում է, այդ Մոնտեմելկոնյանի պողոտանա, գնում գալիս են մեքենաները։ Ու այն կապույտ երազատիպին որ եկավ, հետ էլ հենց այդ մոտ կարկապը գա, Մոնտեմելկոնյանի պողոտայից է, ես էլ, այդտեղից սաղ կապույտ եմ գալի։ Ու այս խաչմերը կանցնենք, եթե ստեղից զաղ գնանք խաչմերից, ամերիկյան դեսպանական, չեմ ամերևմած ես զաղից, եղբայր ժողովրդի դեսպանատունը, Երևանյան լիճն է կանցնում, բայց երեք որ կողքից էի նկարում, ինչքան ավելի լավ էր, չէ, ինչ ուզում ցույց էի տալի, ինչ խելքս փչմուր։ Այս մեկու մեջ սկսեց ռուսական եկեղեցին երևալ, ձախից, հետաքրքիրը բացել են, Ես Toyota-ի ներկայացությունը, Lexus, Toyota Երևան։ Ես ձախից միած շենքը, գլխին գրած է ակադեմիա, բայց մինչև ակադեմիան ինչը, հեսակ Երևը։ Ա, ոստիկանության ակադեմիա, այդ ձախից, իսկ աջից նայեք ինչ, համալիրը սկսվեց, կարելի ասել, կահույք, ֆուրնիտուր, կահույք, իխոսքով, ոնց որ թե բոլորը կահույք էր, հա, կահույք, կահույք, ես մեկը Porsche, Slav Motors, Audi, Ճանապարհը դեպի Բանգլադեշ, մենք տեղ շգնացինք, ես մասը ամբողջը կահույք է, հետաքրքիրը հետքան կահույքը առնում, սենց քանակի, եսա խաչմերը կանցնենք, նայեք ստեղել է, ամբողջը կահույք է, Հել որ հաշվի արնենք, որ սա միակ տեղը չի կաղակում, նիշում եք դավիտ անհաղթի վրա էլ կար, կահույքի սրահումեր, դե զեյթունում էլ կա, միխոսքով, ինչ-որ զարմանալի մեծ կահույքի պահանջա, լավ չեմ հասկանում էք, ես ան այդ կահույի, կահույքից շատ երևի մենակ գեղեցկության սրահներն ու բանկերն են, հա, ստեղից էլ, ինչ է ստեղից, Հելի կահույքը, ես մեկը ռեստորան է, չէ, խաղատուն է, աչից նկատի ունեի, կորիդը, հելի կահույքները կաման զիչում են խաղատներին, անհավես են զիչում, հետի ասեմ, լավել անում են, ավելավա կահույք չէ,